Հապկի գլխավոր քարտուղարը կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստի շրջանակում մտահոգություն է հայտնել, որ Հապկի պատասխանատվության գոտում առկա են բազմաթիվ ճգնաժամային իրավիճակներ, մասնավորապես հայ-ադրբեջանական հակամարտությունը, ինչպես նաև Ղրղզստանի և Տաջիկստանի միջև սահմանային խնդիրները։ Իմանգալի տասմագամբետովը հույս է հայտնել, որ Երևանը և Բաքուն շուտով խաղաղության համաձայնագիր կստորագրեն։ Նա նշել է, որ հարավային Կովկասում իրավիճակի կարգավորման շուրջ բանակցություններ են ընթանում, հիշեցրել Բրյուսելում մայիսի 14-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Նշվել է, որ և Ադրբեջանը և Հայաստանը գործնականում ճանաչում են երկու երկրների միջև սահմանները 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին համապատասխան, հավելել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը։ Նա նաև հույս է հայտնել, որ երկրները կսկսեն սահմանազատման գործընթացը։ Տասմագամբետովը հավելել է, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը վերահաստատում է Երևանին աջակցություն ցուցաբերելու պատրաստակամությունը, ինչպես ՀԱՊԿ դիտորդական առաքելություն ուղարկելու, այնպես էլ ռազմատեխնիկական աջակցության, սահմանապահների ուսուցման և նրանց ժամանակակից տեխնիկական միջոցներով զինելու տարբերակով։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Մինսկում ՀԱՊԿ-ԽՎ խորհրդի նիստի շրջանակում կարևորել է ՀԱՊԿ-ում միասնությունը, հանուն կազմակերպության անդամների ինքնիշխանության և անկախության պահպանման։ Վստահ եմ, որ Բելարուսի նախագահության կարգախոսը այն է, համերաշխության և գործակցության միջոցով դեպի խաղաղություն և անվտանգություն համապատասխանում է ՀԱՊԿ-ի բոլոր անդամների շահերին։ Մենք ջանքեր կգործադրենք բարձրացնելու ՀԱՊԿ-ի պետությունների համախմբվածության մակարդակը, ասել է Բելարուսի ղեկավարը։ Նրա խոսքով կազմակերպության պատասխանատվությունը գոտում անվտանգություն և կայունություն ապահովելու համար անհրաժեշտ է վերացնել առկա հակասությունները։ Մոսկվայում մայիսի 25-ին տեղի կունենա Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստը ճեպազրույցի ժամանակ հայտնել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի պաշտոնական ներկայացուցիչ Իամալկինան։ Նա տեղեկացրել է, որ մայիսի 24-ից 25-ը Մոսկվայում կանցկացվի նաև Եվրասիական տնտեսական երկրորդ համաժողովը, որին կմասնակցեն ԵԱՏՄ անդամ երկրների ղեկավարները։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանի հետ, հայտնել է Վրաստանի կառավարության մամուլի ծառայությունը։ Ղարիբաշվիլին շնորհավորել է Էրդողանին Թուրքիայում ընտրությունների հաջող անցկացման, առաջին փուլում գրանցած հաջողության և խորհրդարանի ընտրությունում իշխող կուսակցության ստացած ձայների մեծամասնության համար, ասված է հաղորդագրության մեջ։ Վրաստանի վարչապետն ընդգծել է Էրդողանի անձնական դերը Թուրքիա-Վրաստան ռազմավարական գործընկերության ամրապնդման հարցում։ Ղարիբաշվիլին հաջողություն է մաղթել Էրդողանին ընտրությունների երկրորդ փուլում, որը նախատեսված է մայիսի 28-ին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը մեկնել է Ճապոնիա, մասնակցելու մայիսի 19-ից 21-ը նախատեսված G7-ի գագաթնաժողովին։ Հիրոսիմայում Սպիտակ տան ղեկավարին ընդունել է Ճապոնիայի վարչապետը։ Բայդենը շնորհակալություն է հայտնել Ֆումիո Կիսիդային, նշել Ճապոնիայի ղեկավարությամբ 7-ի խումբն առաջընթաց է գրանցել իր նպատակները կյանքի կոչելու հարցում։ Նա նաև ընդգծել է Վաշինգտոնի և Տոկիոյի միջև գործակցության զարգացման դինամիկան։ Ֆումիո Կիսիդան էլ հայտարարել է, որ Ճապոնիան և Միացյալ Նահանգները մտադիր են պահպանել ազատ աշխարհակարգը, որը հիմնված կլինի օրենքի գերակայության վրա։ Կողմերը նաև պատրաստակամություն են հայտնել շարունակել Կիևին աջակցությունը և օգնել Ուկրաինային պատասխանատվության ենթարկել Ռուսաստանին։ Բայդենը Միացյալ Նահանգների երկրորդ գործող նախագահն է, որն այցելել է երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում ատոմային ռմբակոծության ենթարկված Հիրոսիմա, 2016 թվականին ճապոնական քաղաք էր այցելել Բարակ Օբաման։ Դիանա Գասպարյան, Լուրեր։